Չեմպիոնների լիգա, Մանչեստեր Սիթի, Բազել պատասխանատուն։ Չնայած այս մարզաշնորհ հապես այս հանդիպման հետ կապ չունի, սակայն ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում այստեղ եւ հենց այստեղից եմ տալու իմ պրեդիկտորը այս հիանալի հանդիպման համար։ Առաջին խաղում արդեն ամեն ինչ պարզ էր, Սիթին կարողացավ 5-0 հաշվով հաղթել Բազելին եւ իմ գործակիցը նույնպես աշխատեց 2.5-ից ավել գոլ եւ Սիթի հաղթանակ, այս անգամ ոչնչեմ ավելի հետաքրքիր խաղդրիկ կատարել։ Կարծում եմ, որ այս խաղում իր նյութը կստանա Գաբրիել Ժեսուսը եւ գոլի հեղինակ կդառնա, որի համար Վիվարոն առաջարկել է 1.62 գործակից։ Խաղացեք հաջույքի համար։ Բարև ձեզ, սիրելի ֆուտբոլասերներ, ինչպես կանխատեսել էինք առաջին խաղում, Մանչեստեր Սիթին հեշտությամբ հաղթանակ տարավ եւ ապահովեց փաստացի իր մասնակցությունը քաղաք եզրափակչում, բայց դա ամենևին էլ չի նշանակում, որ այս խաղը լինելու է պայմանական, անհետաքրքիր եւ քիչ գոլերով, որովհետեւ Գվարդիոլայի փիլիսոփայությունը պարտադրում է, որպեսզի ցանկացած խաղում թիմը իր 100% հնարավորությունները ցույց տա, եւ նույնիսկ եթե Գվարդիոլան որոշ ֆուտբոլիստերին հանգստի իրավունք տա, այն ֆուտբոլիստները, որոնք դուրս կգան խաղը, դա բավականին բարձրակարգ են եւ կապահովեն իմ կարծիքով դրական արդյունքը Սիթիի համար։ Հետեւաբար ես կարծում եմ, որ այս խաղում լինելու են շատ գոլեր, հնարավոր է նույնիսկ Բազելը իր պահերից մեկը իրացնի, հետեւաբար իմ խաղադրույքն է 3.5 գոլից շատ գոլեր, եւ այդ իրադարձությունը Վիվարոբետը գնահատում է 2-0 գործակցով, հավատում ենք Սիթիին։